Սիրելի հայրենակիցներ, հունիսի 7-ին ընտրություններին չգնալը պարզապես անտարբերություն չէ։ Եթե դուք մնում եք տանը, ձեր ձայնը տալիս եք Նիկոլ Փաշինյանին։ Եթե դուք մնում եք տանը, դուք թույլ եք տալիս 300 հազար ադրբեջանցիներ տեղափոխվեն Հայաստան։ Փաշինյանն ուզում է, որ մենք տանից դուրս չգանք։ Ալիևն ուզում է, որ մենք տանից դուրս չգանք, քանի որ դատարկ ընտրատեղամասերը նրանց հաղթանակ են նշանակում։ Բայց գիտակից հայը դա թույլ չի տա։ Մենք դուրս ենք գալու տներից, գնալու ենք ընտրության եւ մեր քվեով կանգնեցնելու ենք ադրբեջանցիների մուտքը Հայաստան։ Բոլոր հարցումների համաձայն Փաշինյանը տանուլ է տալիս, որովհետև մեր ժողովուրդը ուզում է փոփոխություն։ Այս իշխանության վերջը եկել է։ Ձեզ մնում է միայն մեկ քայլ՝ հավատալ, որ Հայաստան ունենալու է անվտանգ ու պայծառ ապագա, եւ այդ ապագան կերտելու եք դուք։ Հայրենասեր հայը չի վախենում քվեարկել։ Հայրենասեր հայը թույլ չի տա, որ իր, իր երեխաների եւ իր հայրենիքի ապագան ուրիշները որոշեն։ Մեր հայրենասիրությունը հիմա չափվում է հունիսի 7-ին ընտրատեղամաս գնալով։ Քվեարկությունը բացարձակապես գաղտնի է։ Քվեախցիկում միայն դուք եք, ձեր խիղճը եւ Աստված։ Ոչ ոք չի կարող ու չի իմանա երբեք, թե ում օգտին եք քվեարկել։ Ազատագրենք մեր երկիրը մեր իսկ ձեռքերով։ Գնացեք ընտրության, որ Փաշինյանը պարտվի։ Խաղաղություն!